Ռոբը, մի րոպե, արի մի րոպե մի գնա։ Ռոբը, Սերժը եւ մյուսները, ովքեր, մի րոպե, հանգիստ։ Լսեք, ես ձեզ լսեցի, դուք էլ ինձ լսեցիք։ Ես ձեզ լսեցի։ Ուրեմն այն մասկեքով, որ Ղարաբաղի ակցենտով խոսում են, դրանք փախածներն են, փախածները։ Ֆերրարի ֆորսաժով փախել են պատերազմին։ Մեր երեխեքին էլ լքել են։ Մեր երեխեքին էլ լքել են։ Լքել են։ Ռոբին էլ են կզացնելու, Սերժին էլ են կզացնելու, Կալիգացին էլ են կզացնելու, Բաբոյին էլ։ Մի լավ բան անեի, 8 տարի հնարավորություն Հեսա կասեմ, առողջության ապահովագրություն, թոշակ, բնակարան, մի միլիարդ, մի միլիարդ։ Քո հետ խոսալու չունեմ, ես էլ Բան չեք եկել, ոչ, ոչ, կանգնեք, կանգնեք և պետք է լսեք, ես կանգնեք, կանգնեք և լսեք, կանգնեք և ես ասում եմ, այն Ղարաբաղի ակցենտով մի րոպե, այն Ղարաբաղի ակցենտով, լսեք, լսեք, ես Ղարաբաղի ակցենտով որ մասկետով, մի րոպե լսի, մի րոպե սպասեք, Ղարաբաղի ակցենտով, մի րոպե սպասեք, Շատ լավ ես ճանաչում, Շատ լավ է, մի րոպե, իհարկե լավ է։ Ասում եմ, Ռոբից կզացնելու եմ, Ռոբից կզացնելու եմ, չոքցնելու եմ, սատկացնելու եմ, կալուգացնել եմ, կզացնելու եմ, սատկացնելու եմ, չոքացնելու եմ, Ողորմելիներ, ողորմել եմ դուք եք։ Ու ասում եմ, այն ինչ էիք անում։ Երկիր ենք սարքում, պետություն ենք սարքում։ Քանդել ես երկիրը։ Դուք եք քանդել, դուք եք քանդել, Ղարաբաղով թարանել եք։ Եվ ես ասում եմ, այն Ղարաբաղի ակցենտով մասկավորվածները, որ բան են տարածում վիդեոն, դուք փախած լակոտներ եք, հանեք ձեր մասկեքը, հանեք ձեր մասկեքը, այս տահակներ, այ փախածներ, այ մեր երեխեքին հակառակորդի առաջ մենակ Ղարաբաղի ակցենտով մասկեքով վիդեո են տարածում, ասում ենք, դուք վախկոտ համբալներ եք, ովքեր փախել եք մարտադաշտից։ Հանեք ձեր մասկեքը, հանեք ձեր մասկեքը, Ռոբի լակոտներ, Սերժի լակոտներ, Գագոյի լակոտներ, կալուկ, չոքցնելու եմ սաղիք, հատ-հատ մասկեքները կոխելու եմ համապատասխան տեղերը։ Իմացա։ Հանեք ես, պարոն վարչապետ։